Ահա այսպես դիմավորում են Սոչիում համահայկական ճակատ շարժման անդամներին եւ պարա-հոկեյի հայաստանյան ֆեդերացիայի մարզիկներին։ Շատ ջերմ ենք մենք ձեզ ընդունում, հա, ու մաղթում ենք, որ դուք հաղթեք, ընդհանրապես դուք այսօր արդեն հաղթել եք, մեր սրտում, հա, որ հասել եք այստեղ, արդեն դուք հաղթել եք, շատ ուրախ ենք ձեզ, դիմավորում ենք ու ողջունում ենք, երեխաներ ջան։ Շնորհակալ ենք ընդունելության համար, ջերմ։ Այսպիսի հրաշալի ընդունելություն էր Սոչիում Հայաստանի պարա-հոկեյի ֆեդերացիայի մարզիկներին եւ համահայկական ճակատ շարժման անդամներին։ Շնորհակալ ենք ջերմ ընդունելության համար։